Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված եւ արևելյաշատում հաստատված Օհանյան ընտանիքը սեփական գործը հիմնել։ Ամուսինները թոնրի հաց են թխում առանց խմորիչի եւ հավելանյութերի։ Ասում են, չի գերացնում։ Որպես Ղարաբաղի թոնրի հաց, պապական, ոչ թխմեիք։ Ղարաբաղ այդ ռեցեպտով է քանում։ Օհանյանների հացն առայժմ վաճառվում է Արևելյաշատի մի քանի խանութներում։ Համի եւ որակի մասին դժգոհություններ դեռ չեն լսել։ Խանութներից վերադարձ չի եղել։ Ընտանիքը Ղարաբաղում էլ է հաց թխել, բայց քիչ։ Արցախում մեր համար քարե տանը էլ է դից։ Որ մի քիչ տականում ծակում եմ իրենց, որ օդ խաղա, այսինքն գալիս եմ խանութներ։ Գագիկն իրավաբանական կրթություն ունի, 13 տարի ծառայել է ոստիկանությունում, ապա ղեկավար աշխատանքի անցել բնապահպանության նախարարության առընթեր տեսչական մարմնում։ Կարիքները ստիպել են հացաթխման նրբությունները յուրացնել եւ կյանքը սկսել նորից։ Գնել է առաջին վառարանը եւ գործի անցել։ Ընթացքում հասկացել է, տարայի մեջ խմոր հունցելը ոչ միայն դժվար է, այլեւ ժամանակատար, որ գործն արագ լինի եւ հարևանների պատվերները հասցնի, նաեւ խմոր հունցի չէ գնել։ Առաջի օրը փորձնական 8 հատ հաց եք թխել։ Մեր տան համար մենք էս 2 հարևանն են առել։ Դրանից հետո 12 էլ 13 հատ թխել ենք, էս 2 հատ խանութին եմ առաջարկել փորձնական, ամեն մեկը 2 հատ մեկնա վերցրել, 3 հատ էլ կարեն կա վերևում։ Կարելն է վերցնել։ Դրանից հետո 5-ն են սարքել։ Հիմա օրական մոտ 40 հաց են թխում։ Աշխատանքային հավելյալ գործիքներ ձեռք բերելու համար Գագիկը դիմել է Կարմիր Խաչին։ Ասել են, ծրագիր լինելու դեպքում կընթառաջեն։ Ընտանիքը ներկայում շահույթ չհետապնդող գործունեություն է իրականացնում, բայց մտադիր է բիզնեսը գրանցել, փուրը բարեկարգել, մեծացնել արտադրության ծավալները։ Մի հատ էս թոնրով չլինի, էլի պետք է մի հատ երկու հատ առնենք, հետո կընթարձակվի Աստված մեր կողմը կլինի, աշխատող կվերցնենք։ Փարաքարի ղեկավարությունը կօգնի, որ տեղահանված ընտանիքի տնտեսական գործունեությունը կայունացնելու եւ փուրը հացաթխման նոր սարքավորումներով համալրելու հարցը լուծվի դոնոր կազմակերպությունների կամ աջակցության որևէ ծրագրի միջոցով։ Նաեւ գործընկերներ կփնտրի հացի իրացումը կազմակերպելու համար։ Կանենք հնարավորը, որպեսզի Գագիկի ապրանքը դուրս գա շուկա եւ պահանջարկ ունենա։ Մեր համայնքի ռեստորաններին խնդրել ենք փորձել փորձնական մի քանի հատ հաց վերցնել, տեսնել, եթե ցանկություն կունենան կամ նման պահանջարկ կլինի։ Մեր տնտեսվարողները համապատասխան անհրաժեշտության դեպքում նաև Գագիկի մթերքը կընդունեն։ Օհանյանները Հադրութի Տումի գյուղից են։ 6 հոկանոց ընտանիքը 3 անգամ տեղահանվել է։ Արևաշատը, որտեղ հաստատվել եւ իրենց բիզնեսն են հիմնել, շատ են հավանում, եթե հնարավորություն ունենան, այստեղ էլ կկառուցեն իրենց տունը։ Եթե գոնե պետությունը աջակցի մի բանով, մի բանը ես կձեռնարկեմ, մի տուն սարքեմ, մտամ ստել, դեմին մեր հայրենի կնամուր գնան։ Այդ թե Ղարաբաղը հետ տան, առաջին ես եմ գնալու։ Արևաշատի տունը, որտեղ հիմա ապրում են, նաև ջերմոց ունի։ Ընտանիքը գյուղ մթերքել կարտադրի, նաև դա կվաճառի։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։